Հայկական խորհրդային սոցիալիստական հանրապետությունը վերանվանվում է Հայաստանի Հանրապետություն։ Հայաստանի Հանրապետությունը ունի դինամիկան ժողովրդի Բաժանում հինգ մասի ու որպես փոքր ամենամեծ կտորը ինձ էին տալի ու այդ վատ միակ զբաղմունքը էդ իր տետրիսներ որ լիքը հայերի լով շությունից փրկում է մութ էին պատեզները մութ էին փողոցները մեզ էդ վաղ լույս էին տալի մենակ ձեռի ֆանարները դամ էլ մոմի լույսը ես ինչ սովորել եմ իմ կյանքում սովորել եմ էդ լույսի տակ էդ լույսի տակ նկարել եմ գրել եմ կարդացել եմ էդ լույսի տակ խաղացել եմ քյոր բաբա հիշում եմ ընկերոջս էդ իմ առաջին բիզնեսը դախների մոդայի վաղ տախը բացել է 5 դրամով ծամուն առնել է 10-ով ծախել է բայց բարդկա դրանով հիմա հարստացել է հիշում եմ տեղաշորի մեջ ոնց ենք մենք երբար ջրով գրել կակամ է շիշ դնում որ տեղերը տականա մենք էլ հետը տականանք որ առավոտը ցրտից վերմակի տակից դուրս չգանք հիշում եմ տրալեբուսի հետևից կախված մարդկանց ավտոբուսի մեջ իրար քիպ գրկված մարդկանց հիշում եմ մետրոն ելում երբ որ լույսը գնում է ունելների մեջ տեղը վագոններում մարդիկ լռվում են հիմա որ մտածում եմ հալալա հալալա ամեն մարդուն որ այդ ամեն ինչի մեջով անցել է հիմա որ ես հիշում եմ մի թե լացս գալիս է մի թե ուրախանում եմ որ այդ ցախ անցած է դապա անցած է դապա այդ ցախ անցած է դապա